Հայաստանում գործարարների 70%-ը համարում է, որ հարկերից խուսափելն արդարացված չէ։ Սակայն իրական կյանքում գործարարների մոտ 40%-ը հնարավորության դեպքում շրջանցում է հարկերը։ Հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնների հետազոտության համաձայն, եթե հարկային օրենսդրության պահանջները չկատարելու դեպքում Արմավիրի մարզում մարդկանց 62%-ն է ասել, որ պետք է տեղյակ պահել հարկային մարմիններին, ապա Սյունիքում մարդկանց ընդամենը 2%-ն է այդ կարծիքը։ Գործարարների կեսի կարծիքով ընդհանրապես հարկային բեռը ծանր կամ շատ ծանր է։ Ի դեպ, գործարարների 62%-ը հարկային բեռը ծանր կամ շատ ծանր համարել է փոքր բիզնեսի, իսկ 51%-ը միջին բիզնեսի համար։ Միջդեռ խոշոր բիզնեսի համար հարկային բեռը ծանր կամ շատ ծանր համարել է գործարարների միայն 19%-ը։ Գործարարների մեծամասնությունը 76%-ը հարկային համակարգը համարում է անկանխատեսելի։ Նրանց 70%-ի կարծիքով օրենքից դուրս պահանջվող հարկային կանխավճարների կիրառումը բացասաբար է անդրադառնում հարկային օրինապահության վրա։ Իսկ 43%-ի կարծիքով հարկային օրենսդրության փոփոխությունները ցանկալի է, որ կատարվեն ոչ հաճախ, քան 3 տարին մեկ։ Հայաստանում գործարարների ճնշող մեծամասնությունն ասել է, որ հարկային օրենքները հավասար չեն կիրառվում տարբեր գործարարների նկատմամբ։